Schade mir nicht, schade mir nicht. Տասերից բացել ինչ կենեք։ Տարիկը փոքրիկս շատ ժամանակ տարիկի տունը մնում, մեր պայմանները այդ կան էլի դուրս չի գալիս, այն էլ նրան ավելի նստում։ Տունը չէ նորից վերել։ Ուրեմն մեր ընտանիքը բաղկացած է, ես ամուսինս, 3 երեխաներս։ Ապրում ենք գյուղում ուրիշի տանը, 3 տարի է գյուղապետարանից խոսացված, այստեղ ապրում ենք, տանտերերը Ռուսաստանում են, տունը չեն օգտագործում, արդեն 3 տարի է այստեղ ենք մնացում։ Առողջական խնդիրներ ունի փոքրիկ երեխաս, 5 տարեկան երեխա է, 2 անգամ վիրահատություն է տալու, գրիժաճողվածք ունի, ոտքերի պաղելուց միշտ դուրս է գալիս, կապտում է, 2 անգամ տարել է վիրահատություն։ Առողջական խնդիրներ ունի ամուսինս նաև, 2 տարի առաջ գազի պայտոնից մեքենայի տեսողությունը կորցրել է, 3% տեսողություն ունի, Մալայան հիվանդանոցում բուժվում էր, դրսում բուժվում էր, բուժման հետևանքով լավ վարկերի տակ կուտակվեց, այդպես մնացինք, դա պայմանները այսպիսին է, ձմրանը շատ դժվար է, այս ձմեր մի քիչ լավ էր, որովհետև մի քիչ օգնեցին, այդ պայմաններով մի քիչ ձմերը թեթև տարանք։ Ընդհանուր առմամբ բոլորս էլ հիվանդ ենք, ներկատարությամբ միշտ երեխաս դպրոցական է, հիվանդության պատճառով շաբաթը 2 անգամ դասի գնում, միշտ հիվանդ է, ջերմություն, հաս, գրիպ, դա պայմաններից, հատակը պիտոն է, ծանր վիճակում ապրում ենք, նպաստառու ենք, նպաստով կոմունալներ ենք ուզում, այդպես կողքից ինչ որ կարողացանք։ Այ ասեցիք ուրիշի տանն եք ապրում, դուք տուն չունեք։ Դե ընտանուր մեծ ընտանիք էինք, 9 հոգուց բաղկացած ընտանիք էինք, սրանց հետ էինք ապրում, հետո բաժանվեցինք, դե մեծ ընտանիք էր, տուն չկարողացանք գնել, ամուսինս շինարար էր, մինչև դեպքը պատահել էր, դուրս էր գնում գալիս, տան հողամասի տեղ վերցրեց, պիտոնը լցրեցինք, որ արդեն տան պատերը պիտի սարքեինք այստեղ, գազի լցակայանում, գազի այդ պայթունից հետո, աչքերից հետո էլ չկարողացանք, մի քիչ դեկրս է օգնում, բայց այնպես էր, որ տան տեղ ունեինք, որ կարողանայինք տան պատերը կունեսարկեինք, կարողանայինք տեղափոխվել մենք մեր բնակարանը, այդպես։ Հիմա սա ում տունն է, որ ապրում եք ու ինչ հիմունքներով եք ստեղ ապրում։ Այս տատերերը Ռուսաստանում են, նոր որ եկել էինք այստեղ, ընտանուր ոնց որ մեր զաներ լրիվ հող էր, հատակը լրիվ հող էր, այն հիմունքներով ենք ապրում, պիտոնեցինք ուները, ասենք տան վարձման ընդհանրապես չենք տալիս, տանտերերն է, ասենք այնտեղ դրսում ապրում են, պետք չէ իրանց այս տունը, դեռ այստեղ ենք, չնայած լինում է, որ տարին 2 անգամ ոնց որ հիշում են, զանգում են, ասում են կգանք, ես կմեկով, բայց դեռ չեն եկել, այստեղ ապրում ենք, միջև տեսնենք ինչ կլինի։ Ֆինանսական խնդիրներ ունեք այդա։ Ֆինանսական շատ խնդիրներ ունենք, աչքերի պատահարով լավ ընկանք վարկերի տակ, վարկեր վերցրեցինք, դե կորս անունով, ամուսնուս անունով գնաց, դուրս եկավ, հույս չտվեցին, հետո հիվանդանոցում այս վերջում վիրահատություն նշանակեցին, բայց վիրահատության չգնացինք, հենց փողի չլինելու պատճառով վիրահատության չգնաց, դոնորներ ինչ պետք աչքի թաղանքները փոխելու համար լուրջ հիվանդություն էր աչքերին, 3% տեսողություն ունի, ընդհանուր առմամբ ամուսնուս եղբայրն է մեզ օգնում, ասենք սեզոնին գյուղում ինչ որ կարողանում ենք, այդպես ապրում ենք։ Աշխատանք չունեք։ Աշխատանք ընդհանուր առմամբ չունեմ, այդպես աշխատանք, գյուղում դեկրս քարի հանգույցում ունի, այդտեղ աշխատում ես, դուրս ես գնում գալիս, չնայած ամուսնուս դեպքից հետո էլ դուրս չգնաց, այստեղ ինչ որ կարող է օգնել։ Դուք էլ չեք աշխատում։ Չէ, ես չեմ աշխատում, հողամաս կա այս տան դիմաց, հողամասով ոնց որ կարողանում եմ, այդպես բախվում եմ, ընդհանուր առմամբ նպաստում։ Վարկերը ժամկետ անց են։ Վարկերը ժամկետ անց, սկզբում ամուսնուս անունով ընկան ժամկետ անց, հետո դեկորոս անունով գնացին, խոսացին, որ հակվեց տրեն ենտեղից գնուցեն ենտեղ, բանկի կառավարիչներն էլ գնացին ընդառաջ, դեկորոս անունով տվեցին, դուրս եկան կետ վիճակից, բայց ասենք… Հիմա ընդհանուր ինչ կան պարտքեր ունեք։ Պարտքեր շատ, ուրեմն մի խանութում այստեղ մի 150,000 դրամի սրունտի չափ այդպես պարտք ունենք, վարկերը ամուսնուս անունով ու դեկորոս անունով երևի, չգիտեմ, մի 2 միլիոն կլինի, այդքան պարտք ունենք, անասուններ ունեին կեսրանքս, այդ վարկերի պատճառով վերածրեցին,
Ու այդպես ավելի խեղճացանք։ Միջև դեպքը պատահել է, էլի ոչինչ ապրում էինք։ Էլի տան տեղը վերցրեցինք, որ դուրս աշկեինք։ Իսկ ձեր երեխաների օրվա հացի խնդիրը ո՞նց եք լուծում։ Օրվա հացի խնդիրը մինչև այս 5 ամիս առաջ, ասենք նպաստով, ասում եմ, երկու տակված պարտքս մնաց գոնե 150 000 դրամի վրա նրանում, որ 5 ամիս առաջ, որ եկան օգնեցին, ծնունդ բերեցին, տեսակ լվացքի մեքենան սառնարանը, գազօջախը, 15 հատ էլ հավ բերեցին, ոնց որ այդ պարտքս կանգնեց։ Պարտքը կանգնեց այդ ընթացքում տան սնունդով յուրա գնացինք, բայց դե սնունդը չի մնում, վերջանում է, հիմա որ նույնց նույն ձևի պարկերով ուտակվում է, պարկերն է, այդ աղջիկը էլի բարեխղճորեն ամսի ամիս նվաստով 10,000-ով 15,000-ով իշկան ու բնում է, տանում տանում է այս սեզոնին, իսկ եթե մի քիչ քանդար այն ամռա սեզոնը լինում էլի դե գրս կողքից օգնում է։ Իսկ երեխայի առողջական խնդիրները ո՞նց է։ Փոքր երեխաս է, առողջական խնդիրներ ունի, ոտքերը պաղելուց է։ Ո՞նց է, ստանում է համապատասխան բժշկական օգնություն։ Չէ, բժշկական օգնություն անվճար վիրահատեցին, դեղերը նշանակեցին անվճար, տունը այդքան չի մնում այս փոքր երեխաս, համեմատաբար տատիկն է իրան, նաև ես այս փոքրիկներով եմ զբաղվում։ Ձեք։ Ուրեմն ես մասում ծնվելուց հետո երեխայից մի 2-3 ամիս հետո այստեղից պորտալարեր էին դուրս գալիս, կապտած վիճակում երեխան, որ նստում էր, ահագի բարձրանում էր, երկու անգամ վիրահատություն է տարել, հիմա մի քիչ համեմատաբար լավ է, չնայած այստեղ ուռում է, հետո այստեղ կարերից նորից փասում դուրս է գալիս, ընդհանուր առմամբ ասում են իրանք բժիշկները, ասում են, որ ոտքերի պաղելուց է, տան պայմաններից է, տանը շատ այդպես չեն պահում, իրեն տատիկի տանն է մնում։